Առավոտ շուտեր հանգելով մեր մոտ իստե չաստուն ենք տրեվոգա որ գավ ասի որ պատերազմ ավակ տղես Էշմիածին մեր իրան հրատապ կանչեցին ինքը մեկնեց Էշմիածինի գունդը իսկ երկու տղաներս նարեկս որը որ քարոր այ պատերազմի մաս ինչեր լսելով ինքը գնաց կամավոր գրվեց որ գնում էր մասի ջոկատների հետ Այդ ժամանակ երկրորդի եղբայրը լսելով, որ ինքը հրազդանում էր, աշխատում էր, լսեց, որ եղբայրը մեկ մակռվի դաշտ, ինքն էլ եկավ երկու ախպերով գնացին միասին. Սեկտեմբերի 28-ին գնացին իրի գունը շարժման դեպի Ղափանի գունդ. Ղափանի գունդ շարժվելով նրանք միանգամից նույն օրը տեղափոխում են Ջաբրայել. 18-որ կռիվ տալուց հետո ընդամենը երկուսից ծնունդը մեկ օր մեր հոկտեմբերի 17-ին մեկնեցին մեկ օրով տուն նույն օրն էլ վերադարձան նրանք Ղափանի գունդ այդտեղից երանց երեք ավտոբուսով ուղարկ տեղափոխում են Զանգիլանի թաղամասի եւ այնտեղ գնալով թուրք դիվերսանտները դիմավորում են մեր տղաներին երեք ավտոբուսին Եվ առ դրանցից այդ օրվանից հոկտեմբերի 21-ից մեր գյուղից երեք հատ ջահելել չհայտնվեցին։ Երկրորդ տղես որ իմանալով պատերազմի ժամանակ նույնտեղ էր եղբայրը զոհվել ինքը հետ եկել երկու ամիս պայքարելով Ղարաբաղում գնաց նույնտեղից այդ երեխաների դենկաները բերեց 19 հատ դենկա բերեց Էշմիածինի խիմիկների հետ։ Հունվարի 10-ին բերեց դենկաները, բայց իմ նարեկից դենկան բերեցին մայիսի 14-ի։ Նախքան պատերազմ մեկ շաբաթ առաջ է նարեկս ազատվել ներքին զորքերից Դավիթաշենից։ Պատերազմ այդ տղաները սպասում։ Մեր տղեն մեզ զանգեց, ասեց 21-ի գիշեր, ասեց պապա նարեկին կորցրեցի։ Չէ, որ ինքն անդեղ էլ տեսել է, իրան աշկով։ Բալյուսախարը ժամ 5-ին տանում են, ինչ որ մի 10 հատ թուրքա դիվերսանտ Զանգելանի թաղամասում, Անդրանիկ Մակարյանի հրամանով տարավ այդ երեք ավտոբուսներ երեխեքի վարի տվեցին։ Այո, երեք ավտոբուսին ասել ես ինչ տեղ են գնալու, գնում են մինչև չհասած երան տուզաստեղ կանին, արդեն թուրքեր է տեղին, թուրքեր արդեն ես երեխեք քնախառը, Բալյուսախառը ժամը 7-ին դիմավորել են, ով հասցրել այդ երեք ավտոբուսից մի 16-18 հոգի փախել են, հազիվ փախել են, նացածներ այդ տենց ոչնչացել են, թե քանի հոգի են գերի տարի և գերի էլ ա եղել։ Մի 3-4 հատ գերի են եղել, այդ գերիները եկան, բերեցին և իմ տղեկ գնացին են, ասին չէ ասին, նարեկը մեր հետ գերի չի։ Ինքն ա գնացել, հանել բերել փոսից, այո, մասրուկ մի փոսը վարել են 19 հոգի լցել, ինքն ա դենկան, ներ 19 հատ բերել։ Ինքն ա անձամբ հանել, մի հատ զովածի երկու եղբոր հետ երանք էր այդ մասրուկները հավաքել։ Թուրքը կայնած, ռուսը կայնած, երանց տարածքում արդեն։ Այդպեսը վառել են, փոս են քանդել, մեր երեխեքին վառնում ինձ էլ դա։ Նոր տրակտոր ասում, այսինքն փորում էր, մեկ մասրուկներ էին քանում այդ երեխեքի։ Ոչ մեկ լրիվ չի եղել։ Երկար ժամանակ բանը հոգեբան բերել տվեցին բան բարեր առնելը։ Շաբաթ 3 օր գալիս էին նրան մոտ, զբաղում։ Հիմա նորմալ աշխատում է։